Համացանցն այսօր տալիս է բազմաթիվ հնարավորություններ, սակայն միշտ չէ, որ օգտագործվում են դրական բոլոր կողմերը։ Այդքան հագեցած թվացող այս տիրույթում նկատելի է ինտելեկտուալ կարողությունները զարգացնող գործոնի բացակայությունը։ Իհարկե կան բազմաթիվ հոդվածներ շատ ուրախ երևույթների ու դեմքերի մասին, մեծ հաշվով կա ամեն ինչ ու ամեն ինչի մասին, բայց դրանք բացելու դրանց ծանոթանալու համար շարժիչ ոգևորող ուժ է պետք, որոնցից մեկն օրինակ ինտելեկտուալ խաղմրցույթն է։ Նախ եւ առաջ հաշվի առնելով այս հանգամանքը, Ֆորտունա հեռուստաընկերությունը նախ գործի դնելով Facebook-ի իր պաշտոնական էջը սկսեց ինտելեկտուալ խաղմրցույթ։ Այն ամենօրյա հետևողականությամբ հեռուստաընկերության տնօրեն Կարեն Աշակյանի եւ գրող հրապարակախոս Արտակ Ճաղարյանի ուշադրության կենտրոնում է։ Նրանք են ընտրում հարցերը, անցկացնում խաղը եւ այլն։ Սպասելի արձագանքը դեռ Facebook-ում չուշացավ, միացան շատերը եւ սկսվեց մրցակցությունը։ Թեև խաղ մրցույթը հիմնականում կազմակերպված էր երիտասարդների համար, դրան միացան ոչ միայն երիտասարդները ու ոչ միայն Լոռու մարզից։ Կարճ ժամանակ անց խաղը տեղափոխվեց հեռուստաընկերության պաշտոնական կայքեջ Fortuna TV.am, որտեղ կայքը սպասարկող Webtop Studio-ն կարողացավ կազմակերպիչների պատկերացումները համատեղ կյանքի կոչել եւ ստեղծվեցին առողջ մրցակցելու բոլոր հնարավորությունները, որն էլ իր հերթին մասնակիցների գործը ավելի բարդացրեց, բայց եւ ամեն ինչ դարձավ ավելի հետաքրքիր։ Ինտելեկտուալ խաղին այսօր էլ շարունակում են միանալ շատերը գրանցվելով Fortuna TV.am կայքում։ Կազմակերպիչները շարունակում են տարբեր նամակներ ստանալ, որոնք վերաբերում են հարցերին ու դրանց պատասխաններին խաղ մրցույթի կարևոր Հատկանշական է, որ բոլոր մասնակիցները ոգևորությամբ են մասնակցում խաղին։ Սա էլ հենց խոսում է այն մասին, որ ինտելեկտուալ կարողությունները առավել բարձրացնելուն միտված նախաձեռնությունները սպասված են, ինչպես համացանցում են, պես էլ հեռուստատեսությամբ։ Հաշվի առնելով նաև վերջինը խաղ մրցույթը շատ շուտով կայքային փուլից կանցնի հեռուստատեսայինի, ներկայումս ակտիվ քննարկվում են դրա կազմակերպման և անցկացման տարբերակները, այն ամենայն հավանականությամբ նման կլինի ինչ որտեղ և երբ ինտելեկտուալ խաղ մրցույթին, և միևնույն ժամանակ կլինի շատ տարբեր։ Իդեպ նշված խաղի անցկացման փորձը Ֆորտունան ունի, դա կհիշեն հատկապես Ստեփանավանցիները, ասում են, մութուցուրտ տարիներին խաղը կյանքի մեջ մեծ հետաքրքրություն է մցրել։ Կայքային փուլից հեռուստատեսայինին անցումը սակայն չի նշանակում, որ կայքում մրցակցությունը կդադարի։ Դրա մասին հավելյալ կտեղեկացվեն թե մասնակիցները և թե միանալ ցանկացողները, և մինչ ավարտվում է նախագծի պիլոտային փուլը, տեղեկացնենք, որ այսօր կայքային փուլում տասնյակ մրցակիցների մեջ առաջատար են Նունե Տիգրանյանը, Մարիետա Շահնազարյանը, Աննա Հարությունյանը, Արշակ Բաղդասարյանը, Լիլիա Տարակչյանը և Էլեն Իշխանյանը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։